Բարոյցարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, ձեզ ես Բորիս Մուրազին, այս պահին իմ հյուրն է լրագրող իմ գործընկեր Արտուր Հայրապետյանը, շնորհակալ եմ Արտուր մեր հավելն ընդունելու համար, հաղորդումը սկսենք բարի լուրով, գլխավոր դատախազի աշխատավարձը կրկնակի բարձրացվել է, ավելի քան 930,000-ով հավելյալ ավճար է լինելու։ Հրաշալի։ Ինչպես եք վերաբերվում սրան։ Ես հիմա այս երկրում ինչ կատարվում է, ես այլևս ոչ զարմանում, ոչ զայրանում եմ, որովհետև անհետեցություն անում իսկ։ Երեք էլ իմացա, որ եկող տարվա բյուջեով 3% ավել ոստիկանների աշխատավարձն է բարձրանալու։ Այնպես որ Սա կարելի է որակել որպես ինչ-որ մասնավոր կաշառքի ձև այն պաշտոնյաների, որոնք պետք է ծառայեն, որոնք պետք է անդիմախոսներին ձերբակալեն, քրեական գործեր հարուցեն, Մենք նախորդ մեր հանդիպման ժամանակ դու շատ լավ օրինակ բերեցիր, որ եթե նույնիսկ հիմա Ալիևը վճարի այս ոստիկաններին ավելի շատ, նրանք կգործեն Նիկոլի դեմ։ Այնպես որ կոնկրետ այդ միտումն է տարվում եւ դա ոնց որ այսպես քաջալերելու միջոց է, որ ինչքան հնարավոր է փողոցում շոուներ կազմակերպել եւ դուր գալ, այսպես քինքին դուր գալ Նիկոլի։ Եվ նրանք այսպես խոհեմաբար ծառայում են եւ չգիտես ուր կտանի։ Հիմա էլ այս դիմակների պատմությունն է, քայլելով էի գալիս եւ տեսնում եմ ինչքան այսպես խեղճ մարդիկ կան, իրանք հիմնականում հարձակվում են այդ մարդկանց վրա եւ դիմակ դնել, չդնել եւ տուգանել։ Իրանց հիմնական նպատակը տուգանելն է, որովհետեւ երկու պատերազմներ համաչարակի։ Նիկոլը ասում է, որ ժողովրդի տուգանքի մատերիալ չի, չէ՞։ Դե Նիկոլի որ մի ասած դուրս եկավ ճիշտ։ Ինքը կարգին այսպես ստախոսությամբ հասարակությանը կարողացավ մանիպուլացնել եւ հիմա այն վիճակը չի, որ մարդիկ այլևս հավատում են, նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ այս վերջի շրջանում իրեն ընտրեցին, հա, եւ նորից մեր ջանը։ Բայց դեռ համար նոնսենս չէ, որ նախկին իշխանությունների ժամանակ ամենափոքր միջադեպ, ասենք, չգիտեմ, պաշտոնյաների աշխատավարձը 20,000 դրամով բարձրացնելը աղմուկի պատճառ էր դառնում, հանրությունը քննարկում էր քաղաքական, հասարակական դաշտը, Նիկոլ Փաշինյանը մի 5-6 ելույթ կունենար ազգային ժողովում։ Հիմա բռնում եւ այս ֆոնին, երբ որ երկիրը ծայրահեղ ցաներ վիճակում է, ասենք գլխավոր դատախազի падգամավորների աշխատավարձերը կրկնակի բարձրացնում են ու չկա որևէ արձագանք, հանրությունը այդ իմունիտետը կորցրել է իր դիմադրողական։ Գիտես, բանը, ես անընդհատ այդ օրինակն եմ բերում, երբ որ նույն Մաշտոցի պուրակում ծառ էր հատվում, քաղ հասարակությունը ակտիվը հիմնականում այսպես կարողանում է շատ լավ դուրս գալ իր բողոքի ձայնը արտահայտել եւ այլն։ Մի ամբողջ երկիր հանձնվեց այդ նույն քաղ հասարակությունը սսկված մնաց։ Իդեպ պատճառներ կան, նրանք շատերը չուզեցին գնալ այս հիմիկվա հանդիմության հետևից, բայց ամեն դեպքում հասկացանք, որ եւ այս ով էր ստիպել, թե իրենց ճանապարհը, չէ, իրենց ճանապարհը ով էր ստիպել գնան այսօրվա հանդիմության հետևից։ Դե պատճառները միշտ կան, ուղղակի, եւ որ ես հիմա հետ հայաց եմ գցում, հասկանում եմ մի բան։ Կային թևեր, որոնք ինչ որ տեղերից գրանտներ էին ստանում եւ իրենց առաքելությունը պետքա իրականացնեին։ Դուրս էին գալիս ինչ որ նույնիսկ ձևական բնույթի այնտեղ հոսանքի թանկացման դեմ եմ ես հիշում, որովհետեւ բոլոր ակցիաներին համարյա այսպես մասնակից եմ եղել։ Այդ ամեն ինչը կարողանում էին իրենք կազմակերպել։ Հիմիկվա անդիմությունը այդ ներուժը չունի։ Դա ներուժի հարց է, թե օրինակ եթե հիմա էլ ես վստահ եմ, եթե օրինակ հոսանքը թանկանա 7 դրամով, փողոցները կլցվեն։ Սա հասարակության որակի հարցը չի։ Ես այլևս չեմ։ Որտեղ դուք տեսակ խաղաղագործները ճանապարհներ էին փակում միայն իրենց խնդրի համար։ Իրենց խնդրի համար հնարավոր է։ Հիմա սա հասարակության գնահատականը չի, որ ինչպիսի հասարակություն մենք ունենք։ Որն է առաջնահերթությունը։ Քաղաքացին մեր մեջ շատ թույլ է նստած եւ ես դա այնպես չի, որ ես 3 տարվա մեջ է, հա, ձևավորվել։ Չէ, մենք որպես քաղաքացի ոչ նույնիսկ պատասխանատվության զգացում չունենք, ինչպես իշխանությունը, եւ մենք շատ այսպես համահունչ գնում ենք, ինչ որ ունենք եւ ինչ որ կա։ Այսինքն շատ լավ է։ Իրեք абսուրդը որն է, Փաշինյանը հիշում եք, որ խոսում էր կոռուպցիայի մասին, ասում էր կոռուպցիան պոչով կենթանի չի, ու քանի որ խոսեցինք պոզով պոչով լինելուց, Ալեն Սիմոնյանի դեպքը հիշեցնեմ, Միկոնոս կղզի գնալ, 3 հետքը բավական հետաքրքիր հետաքննություններ արել եւ պարզվել է, որ
օլիգարխներից մեկը Vivaro ընկերության սեփականատերը ինքն է այս մարդկանց տանում, սա ընդհանրապես քաղաքակիրթ աշխարհում համարվում է կոռուպցիա, որովհետև եթե որևէ գործարար բիզնեսմեն պետական պաշտոնյայի լավությունը ամ դա հենց իր գեղեցիկ աչքերի համար չի լավություն անում։ Բայց եթե դու նկատեցիր, մենք այս ֆոնին անընդհատ լսում ենք, որ այդ լուրը նորից շրջանառեցին, չէ՞, Սերժ Սարգսյանի Բադեն-Բադեն այցելությունները եւ այլն եւ այլն։ Հիմա այս մարդիկ կարողանում են շատ հանգիստ էլի նախորդների վրա գցելով այդ մեղքի բաժինը, թե տեսեք մենք անձնական կյանք չունենք, իհարկե ունենք անձնական կյանք եւ մենք հանգիստ կարող ենք գնալ եւ վայելել մեր ճոխ հանգիստը։ Նույնը հերո չգնանք միջոցառումների հետ կապված, որ այսօր մենք անընդհատ ասում են համաճարակ, մենք այդ նույն գունագեղ միջոցառման պտուղներն են քաղում այս օրերին, եւ որ օրեկան, ասենք 50-ից 40 հոգի մարդ համահանում եւ ավելին այսօր ավելի շատ։ Հիմա դրա պատասխանատվությունը ում վրա է։ Իհարկե իշխանության վրա է, որ իրենք այսպես շատ հանգիստ որոշում են, ասենք, ամենօրյա ռեժիմով մարդկանց փողոցում դիմակայցնել եւ այդ տուգանքները հիմնականում գնա բյուջե, որ իրանք ապարքեվավճար ստանան։ Դե հետաքրքիր դիտարկում արեցիք, սեպտեմբերի 21-ի այդ գունագեղ տոնակատարությունը եղավ, հանրային միջոցառումներ Փաշինյանի կողմից կազմակերպված եւ ըստ էության հոկտեմբերը դարձավ ամենամահաբերը կորոնավիրուսի առումով 1040 մահ է եղել, եթե չեմ սխալվում, ընդհանուր 6000-ից այս ամբողջ 2020-21 թվականին 6000 մարդ է մահացել կորոնավիրուսից, 1040-ը հոկտեմբերի ամսին։ Մենք կարող ենք ասել, որ 1000 քանի մահվան ուղիղ պատասխանատուն այլ իրենք են։ Բացի նրանից, որ չեն կարող կառավարել իրավիճակը, բայց նաև իրենց կազմակերպած միջոցառումներով, քարոզչությամբ իրենք են։ Նրանք երբեք այսպես վերահսկողություն չձևավորեցին, հենց համաճարակի առաջին իսկ օրից ինչ որ օրենքներ հաստատեցին եւ այդ օրենքին տեր չդարձան։ Այսինքն իրենց համար մեկը քաղաքացին կհիվանդանա, կմահանա, իրենց համար դա մեկը։ Եվ դրան զուգահեռ այդ նույն գունագեղ միջոցառման հետ կապված մենք տարբեր հարցումներ արեցինք, հա, ասեցին մասնավոր մարդիկ ֆինանսավորել են եւ պետությունը բացարձակ որևէ կոպեկ չի ներդրել այդ միջոցառմանը։ Հիմա ես ուզում եմ հասկանամ ովքեր են այդ մարդիկ, որ ֆինանսավորեցին, որևէ մեկի անուն, որևէ մի կազմակերպության անուն չնշվեց։ Ովքեր հետո դեռ կար էլի կոռուպցիոն ռիսկ, իհարկե կար։ Հիմա մենք ամեն ինչի վրա այսպես դարելա, գիտես, այս ամբողջ թեմաները մեկօրյա ապրող թեմա։ Մենք լսում ենք, գրում ենք, ինչ որ քննարկում ենք եւ հանցնում է հաջորդ թեմա եւ շեղվում ենք հաջորդ թեմայով։ Նույն Արցախում էի եւ ես ամեն անգամ այնտեղ գնալուց անջատվում եմ, մի էներգետիկ դաշտ կա Արցախում, որ անջատվում ես եւ ապրում ես այդ աստվածային քաղաքում եւ երկրում, այդ մթնոլորտը եւ այլն։ Այնտեղ մարդիկ անդադ մեղադրում են, հա, մեզ, որ դուք կրկին Նիկոլին ընտրեցիք, բերեցիք նորից իշխանության։ Իհարկե տրամաբանորեն ճիշտ է եւ մտադրությունը իրենց այսպես անհանգստությունը նաեւ այս նոյեմբերի 9-ի հետ կապված ինձ անդադ հարցնում էին արցախցիք, թե ինչ ես կարծում այս ամսի 9-ին ինչա ստորագրելու։ Անհանգստություն կա, վերջապես Արցախը այսպես վերջնահատակ հանձնելու ճշնամուն եւ ճանաչել Ադրբեջանի տարածք, հա։ Բայց մենք այսպես նստել ենք եւ սպասում ենք։ Մենք էլ ենք սպասում, ընդդիմությունը ինչ որ ամսի 9-ին է որոշել դուրս գա փողոց, չես հասկանում ինչու, սպասում է երևի այդ թուղթը ստորագրի, հետո նոր դուրս գա։ Եվ այստեղից անվստահությունը երկու կողմերին տանում է եւ մարդիկ սկսում են այսպես չխառնվել, ոչ այն դաշտին, ոչ այս դաշտին։ Եվ դա շատ տխուր տեղեր է տանում, ինչը որ այսօր մենք ապրում ենք ու տեսնում ենք։ Ընտրությունները ցույց տվեցին, որ Նիկոլ Փաշինյանը ըստ էության կարողացել է համաձայնության գալ աշխարհակաղակական հիմնական կենտրոնների հետ, Միացյալ Նահանգներ, Եվրոպա եւ Ռուսաստան։ Եվ դա նաև բերեց նրան, որ օրինակ այդ տասնյակ, եթե ոչ հարյուրավոր խախտումները ընտրական process-ի ընթացքում չնկատվեցին միջազգային կառույցների, արևմտյան ավելի շուտ կառույցների կողմից, ինչը հիմք է տալիս կարծելու, որ իրենց աջակցում են։ Հիմա ընտրություններից հետո հատկապես Նիկոլ Փաշինյանը լրիվ այսպես պարկեց Ռուսաստանի այսօրվա իշխանության տակ։ Ոչ թե պրոռուսական, այլ ռուսների իշխանության տակ կոնկրետ, դա տարբեր բաներ են, պրոռուսական կարելի է լինել, բայց նաև լինել արժանապատիվ։
Հիմա խոսակցություններ կան, քննարկումներ կան, որ Միացյալ Նահանգները չի կարող կամ Արևմուտքը չի կարող թողնել այսպես, որ նաև իր աջակցությամբ իշխանության վերարտադրված Նիկոլ Փաշինյանը լրիվ դառնա ռուսական այսպես ճակերտավոր ասած գործակալ, հա, վարչապետի պաշտոնում։ Այսօր Միացյալ Նահանգներից բարձրաստիճան պաշտոնյա է գալու Հայաստան։ Ինչ եք կարծում, արդյոք մասնավորապես Միացյալ Նահանգները փորձեն պատժել Փաշինյանին, երբ ինքը անվերադարձ այսպես հարաբերությունները խզի Արևմուտքի հետ կամ որևէ արևմտյան process-ի չմասնակցի։ Մենք 3 տարվա ընթացքում տեսնում ենք, որ նույն Նիկոլը ինքը չկոնվորոշված քայլեր է անում։ Ես այսպես ասում եմ չկոնվորոշված, բայց ինքը լավ էլ կոնվորոշել է, լավ էլ գիտի թե ինչ է անում։ Մեկը տեսնում ենք Ռուսաստանի պոչնաբռնում, մեկ տեսնում ենք Ամերիկայի պոչնաբռնում։ Դե հիմա եկել է Ջրբաժանի պահը։ Տպավորությունը այնպեսին է, որ երկու կողմերին էլ ինքը ինչ որ խոստումների եւ համաձայնությունների է գնացել, հա։ Հիմա այն կողմը պետք է պարտադիր ստանա արդյունքը եւ այն մյուս կողմը ինչ որ պայմանավորվել է։ Հիմա այս մարդը 3 տարվա մեջ ինչ որ անպատիժ մնացել է։ Թե հիմա որ կողմը ավելի այսպես զարակշիռ կգտնվի եւ մարդուն պատասխանատվության կամ ինչ որ մի հատ լավ արտահայտություն կա, գուցե եթերային չի, բայց պիտի ասեմ կրտի, հա, կտեսնենք երևի եւ ես կարծում եմ, որ այս պարագայում շատ վատ օրեր սպասվելու են ամեն դեպքում։ Հիմա թե որ կողմը իրեն երաշխավոր կկանգնի եւ այսպես կփախցնի, կտանի եւ կպահի։ Ու ասում են Մոսկվան։ Ես ինչու եմ ասում, որ Միացյալ Նահանգները պատժի, որովհետեւ դուք շատ արդարացիորեն խոսեցիք այդ քաղաքահասարակությունը, որ հիմնական արևմուտքից է ֆինանսավորվում։ Իհարկե ոչ բոլորը, կային արժանապատիվ մարդիկ, որոնք իրենց դիրքը պահեցին, նաեւ ճշմարտության առաջ չուրացան, հա։ Եվ ասցին այն ինչ որ կատարվում էր այս 3 տարիներում, բայց այնուամենայնիվ մեծամասամբ քաղաքասարակությունը այսպես լրելային աջակցում էր Նիկոլ Փաշինյանին, հիմա սկսել են խոսել։ Հիմա սկսել են խոսել, ինչ ինձ հուշում է, որ հենց Միացյալ Նահանգներն է պատժելու Նիկոլ Փաշինյանին, որովհետև ըստ էության Փաշինյանի իշխանության ներքո Հայաստանը ամբողջովին հայտնվել է ռուսական սկմբեթի տակ։ Այո։ Եվ արդեն բացահայտ են գործում եւ հետո տեսնում ենք, որ փողոցում հիմա այսպես ծռերն են ողջևորվել հենց կոնկրետ Ամերիկայի կողմից եւ այս ծռերը ծռվել են գազազած վիճակները փորձում են այսպես ավելի նեյտրալ պահել, հա, դրսի աչքին այսպես ավելի պուպուշ երևալու համար։ Չգիտեմ, ինձ թվում է կհասկանանք, ես ավելի շատ ամսի 9-ին եմ սպասում, տեսնենք ինչ Լույս այդ օրը չլինի աղետի առաջ կկանգնենք, բայց այն ինչ որ լինելու է, դա լինելու է 1 տարի առաջ ստորագրված կապիտուլյացիոն շարունակությունից ավելի այսպես բեթար է, որ ասված էլ բեթարի կամ նոյեմբերի 9-ը 2020 նոյեմբերի 9-ը բետոնով։ Այո, հիմնականը բետոնով, այո, եւ մենք այսպես չգիտեմ ուր ենք գնալու եւ վերջնականապես կորցնելու ենք հայրենիքը, թեև մենք այդ զգացողությունը մինչ օրս չենք էլ զգում, հա, մեր տարածքում է թշնամին, մենք անընդհատ երազխում, շորժայի հատվածում տեսնում ենք, որ գործողություն է կատարում թշնամին, մենք ասենք սիրուն նստել ենք եւ սպասում ենք ինչ որ գան անհատական տներում մեզ ինչ որ վնաս հարուցեն, որովհետեւ ես Սարյանի վրա եմ ապրում, ձեզանով ուշը կհասնի։ Մի անգամ մեկը ասեց, եթե Մաշտոցի պողոտայում հարցակվի թշնամին, Սարյանի բնակիչը հանգիստ նստելու է, դեռ չի հասել իրան։ Ես ձեր այդ խոսքի վկայությունը բերեմ, անկեղծորեն, ես միշտ այդ օրինակը բերում եմ, ու ինձ համար էլ աբսուրդային է, ուրեմն հիշում եք Երաս գյուղի ուղղությամբ այդ կրակոցները, սահմանային այդ լարվածությունը, Սուրենավան գյուղի բնակիչներ մի շարք, որոնք հենց Երասխին կպած են, ասում են, դե լավ չի, եթե թուրքը գա Երասխը վերցնի, մեր վրա էլ կկրակի։ Այսինքն իր համար ոչ մի բան, որ Երասխի իր համակարգացու նկատմամբ կրակում են։ Մյուս կողմից Երասխի բնակիչների խոսքն եք դուք հիշում 5-րդ տալիքի ռեպորտաժից, երբ որ խոսում են զինվորների զոհերի մասին, ասում են, թե դուք մեզ ասեք մեր ջրի խնդիրը երբեք լուծելու։
Մենք հասանք սրան, որ հանրությունը այսպեսին է, թե հենց այսպես էլ կար ուղղակի ծածկադմփոց արված է։ Այսպեսին եղել է։ Այս հոգեկան հանցագործի իշխանության 3 տարիների ընթացքում ուղղակի այդ բանը, դուրս եկավ ջրի երես եւ հիմա մենք ասում ենք այդ ոնց բա հանցած տարիներին այդպես չէ, հիմա ջրի երես դուրս եկան։ Չէ, միշտ էլ եղել է եւ հիմա նաեւ այդ օրինակները որ բերեցիր, ես լսեցի ինչ որ մի կին նաև ասում էր որ մենք Թուրքիայի հետ շատ լավ հարաբերությունների մեջ էինք, առևտուր էինք անում եւ շատ լավ ապրում էինք, մենք խնդիր չունեինք որևէ։ Հիմա այս մարդիկ երկիրը նախարար ասում է մասսից կանաչի է գնում Թուրքիայից։ Ահա, հիմա այս մարդիկ երկիրը առևտրականի հոգեբանությամբ վաճառեցին եւ հիմա իրանք հանգիստ կարող են Թուրքիայի հետ բազար անել եւ ապրել շատ հանգիստ։ Եվ նա էլ խոստացել է այսպես խաղաղության դարաշրջան, հիմա գուցե այդ խաղաղության դարաշրջանի մեջ ենք, մենք գլխի չենք որն է այդ խաղաղությունը։ Արտուր, գիտեք, ինձ ինչն է հետաքրքիր։ Ես հիշում եմ ձեր գործունեությունը, անկեղծորեն նաև հարգանք ունենալով ձեր գործունեության նկատմամբ հետաքրքիր ինչ եմ արձանագրում, որ այս 3 տարիների ընթացքում ազգայնական դարձան կամ Հայաստանի շահերի համար շատ այսպես ագրեսիվ դարձան ամենակոսմոպոլիտ թվացող մարդիկ, որոնցից մեկը գուցե դուք եք նաև։ Ոնց ստացվեց, որ հանրության են հատվածը հիշում եք, այսպեսի մի խոսք կար հող հանձնողին հանձնենք հողին, իբրև թե ազգայնականները, որոնք այսօր Նիկոլ Փաշինյանի թիմի շարքերում են, մեծ մասամբ կամ աջակցում են Նիկոլ Փաշինյանին, ոնց ստացվեց, որ այդ մարդիկ դարձան հող հանձնողներ, բայց մարդիկ, որոնք բաց աշխարհի կողմնակից են, մարդիկ, որոնք թշնամիներ չեն փնտրում, որոնք հանրությանը իրապես նաև խաղաղության պատրաստողներ են, իրենք դարձան Հայաստանի անվտանգության մտահոգները։ Գիտես, այսպեսի մի խոսք ասում է, մարդ ինչի մասին որ ավելի շատ խոսում է, ինքը դրա մեջ կոնկրետ խնդիրներ է տեսնում եւ այդ խնդիրը պետք է լուծի վաղ թե ուշ։ Հիմա այս մարդը նաև ես հիշում եմ, որ Ռուսաստանի դեսպանատան դիմաց կատարվում էր բավականին հաճախակի ակցիաներ։ Այնտեղ Պուտին խույ եւ այլն այդ գրառումներով եւ այլն ասես բաներ էր։ Ամենածիծաղելին։ Ես եղել եմ։ Փաշինյանն ու իր թիմակիցները բողոքում են Ռուսաստանի ընտրությունների արդյունքների։ Այո, այնտեղ կար Լենան Նազարյան, Սորոսական խմբեր, այո։ Արայիկ Հարությունյանը։ Եվ հիմա այդ մարդիկ հիմա կոնկրետ Ռուսաստանի տակը պարկել են, ափաշքարա։ Բայց որևէ մեկը գիտակիցներից կամ իրենց այս ապագարկեքը, որ այսպես թևերը փռած պաշտպանում են սրա, որևէ մեկը չի ասում, այ մարդ, դու Ռուսաստանին տարիներ շարունակ վարկաբեկելով, նույնիսկ կեղծ ինչ-որ բաներ սարքելով, կարելով այդ երկրի եւ հիմնականում քաղաքական վիճակների հետ կապված, դու հիմա ինչ ես անում։ Դա որևէ մեկին չի հետաքրքրում։ Եվ Հակոբ Արշակյանն ներողություն խնդրում, Հակոբ Արշակյանը, որը Ռուսաստանի դեսպանատան դիմաց բարձել էր ազատություն Իլյա Յաշինին եւ Նավալնուն, այդ պաստառը այսօր հայ-ռուսական միջխորհրդարանական հանձնաժողովի նախագահն է հայկական կողմից։ Մարազմ, հասկանում ես, ես դրա համար չգիտեմ, գուցե այդ մարդիկ այդ ժամանակ այդ ակցիաների համար ինչ որ տեղերից փողեր են ստացել։ Ես չեմ բացառում։ Կամ դա դրսևորվելու է։ Թեև կային այնտեղ հայո սորոսականներ, որոնք նորմալ ֆինանսավորում են։ Հիմա ես այդ մարդկանց չեմ կարող ասեմ ինչու էին այդպես անում, որովհետև դա հոգեբանություն է։ Ով փող տա կբացի կկանգնի փողոցի վրա փող աշխատելու։ Չգիտեմ, նույնը ես անընդհատ ասում եմ դու կամ ժողովրդական են հայտնի ասացված կա այդ բառը որպեսզի չօգտագործեմ այդ այն հայտնի բանը անողի բանը քաղցր է իրենց համար Ռուսաստանը քանի որ իրենց համար դժվարություններ կարող է ստեղծել իշխանության մնալու ես նաև դրա համար եմ ասում լրիվ հայտնվել են ռուսական բանի տակ դե ես կարող եմ հանգիստ հասկանալ որ կար այդ ներքին պայմանավորվածությունը եւ իր ընտրությունը այս վերջին ընտրվելը պատահական չէր ես նույնիսկ չեմ հավատում որ այդ 50 քանի տոկոսը լրիվ այսպես մաքուր ձայներ էին, որովհետև ինձ թվում է այնտեղից թղթի վրա գրել են, տվել են, որովհետև նաև անհեթեթ էր, որպեսզի այսպես Սանդրական մեծամասնություն այո, ԲՀԿ-ն չանցավ, ինչ որ անցավ, ասենք, պատիվ ունեմ։ Ավելի հավանական էր, որ ԲՀԿ-ն կանցներ։ Արտուր, գիտես հիմա ինչ մասն եմ ուզում փորձենք միասին հասկանալ։ Մենք արձանագրեցինք, որ հանրությունը չունի միավորող ոչինչ
Ասենք անում եք իր տան մասին է մտածում, եթե իր տնից դուրս է ինչ որ բան կատարվում, դա իրեն չի վերաբերում։ Մյուս կողմից կա այս տոտալ անվստահության մթնոլորտը, բոլորի նկատմամբ։ Այո։ Այս իրավիճակում հնարավոր է լուծում գտնել։ Երբ որ հիմնական, այսինքն այդ լուծում գտնելու այդ ռուսերեն ասած ռիչագները, այդ ձգանները իշխանության ձեռքին են եւ իրենք են այդ պարակտում անվստահությունը ավելի խորացնում։ Ոնց է հնարավոր այսպիսի հասարակության մեջ, որին ոչինչ չի միավորում, որոնք միմյանց չեն վստահում, բացարձակապես չեն վստահում, ոնց կարող է գնալ ինչ-որ ընդհանուր լուծում գտնելու։ Գիտես, ես հիմա կդժվարանամ ասել, թե ինչա պետք, բայց այն որ այս իշխանությունը շատ լավ հասկանում է, որ դեռ հասարակությունը նախորդների արածները լավ հիշում է, այդ նույն թալանը եւ այլն, որ անդադ թմկահարում են, հա, թեև այնքան կուզենային հիմա իրենք այսպես շատ հանգիստ կարողանում են թալանել, իրանք էլ թալանեին, բայց երկիրը գոնե պահեին։ Իրենք շատ լավ հաշվարկներ արել են։ Իրենք գիտեն, որ կա մի զանգված, որ այդ զանգվածը քիչ տոկոս չի կազմում եւ չի վստահում որևէ ուժի։ Այդ թվում նաև այս իշխանությանը չի վստահում։ Եվ նրանք գուցե այդ խաղաքարտը ունեն իրենց գրպանում եւ անդադ այդ խաղաքարտով փորձում են բան անել։ Նախորդ օրը այդպես մեկին հանդիպեցի, ասեց այդքան մի ճղեք ձեզ, մենք եկել ենք եւ մինչեւ 2028 թիվը մնալու ենք։ Ես արդեն որ մի բան ասում եմ, գուցե գիտեմ։ Ես նաև ինձ մի բան է հետաքրքիր։ Դու լինելով լրագրող, հասարակական գործունեությամբ ակտիվ, որ հաճախ նաև թիրախավորվել ես նախկին իշխանությունների տարբեր թևերի կողմից, ոնց է ստացվում, որ դու օրինակ կամ քեզպես մարդիկ այնքան ատելությունը չի կուրացնում իրենց, որ նախկինների այդ բանը ամեն անգամ առաջ բերեն, անգամ երկիրը հանձնելու դեպքում ու ամեն ձև պաշտպանեն սրանց եւ փոխարենը նախկիններին ատում են մարդիկ, որոնք ապրում են գյուղերում կամ Երևանի ծայրամասերում, ովքեր օրինակ Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիներին լավ են ապրել, շինարարությամբ են զբաղվել, առևտրով են, դե փող կար այն ժամանակ, առևտրով են զբաղվել եւ քաղաքական որևէ դերակատարում չեն ունեցել, որ ասենք ճնշման ենթարկվեին, կար այդպիսի բաներ, չէ՞, դիմադիրներին ճնշում էին։ Իրենք քաղաքական հասարակական իմաստով զերո նշանակություն են ունեցել, այսինքն իշխանության կողմից զերո թիրախավորում։ Ոնց է ստացվում, որ իրենք նախկիններին այնքան են ատում, որ պատրաստ են հանձնել երկիրը, իսկ մարդիկ, որոնք այո թիրախավորվել են նախկինների կողմից, գուցե բռնությունների են անգամ ենթարկվել, բայց իրենք հասկանում են, որ այս պահին նախկին ներկա խնդիր չի դրված։ Այդ մարդիկ նախ հայրենիքի հանդեպ չունեն ոչ պատասխանատվության զգացում, ոչ սիրո դրսևորում ունեն։ Այդ մարդիկ, չգիտեմ, եթե նրանց վերցնես տանես գցես Մոզամբիկ, իրանք այնտեղ հանգիստ ապրելու են։ Իրանց համար մեկ է այդ ամեն ինչ։ Այդ նույն մարդիկ ասում էին Արցախցին վատնա, վատաբանում են Արցախցին պատերազմի օրերին եկել է, մեզ թելադրում է, թե մենք ինչ անենք, օգնում ենք, լավն են ուզում եւ այլն եւ այլն։ Եվ ես այս վերջի շրջանում մի այսպեսի բան հասկացա, որ Արցախցին նույնիսկ եւ որ գնում է թաղում, ինքը գնում է գեղեցկության սրա, հետո նոր գնում է թաղում։ Այսինքն իրենք այդպես մշակույթ ունեն, հա, ձևավորված, փնթի չեն, եղունգների տակ պարտադիր չի որ, հա, կեղտ լինի այդ փնտրությունը։ Զմերվա բաշար է, ինչ որ։ Ուզում եմ ասեմ, որ այդ մոտեցումը, երբ որ մարդիկ եկել են Wi-Fi են ուզում եւ այլն, ես Մաճկալաշենում եմ եղել, Մաճկալաշենում այդ գյուղացիք ունեն Wi-Fi։ Այսինքն եթե այդ մարդկանց հիմա դու տուն ես տվել, որ մի քանի օր ապրեն այդ մարդիկ, ասենք Wi-Fi, որ ուզում է այդ հանցագործությունը անում։ Ուզում եմ ասեմ, որ այս մարդիկ, ովքեր որ նախորդներին անընդհատ օրինակ բերելով արդարացնում են այս ներկաներին, իրենք լավ գիտեն ինչ են անում, որովհետև իրենք նույնիսկ նախորդների հանդեպ չունեն որևէ չեն տուժվել, որևէ բռնության չեն ենթարկվել, իրենց շատ հանգիստ ապրել են եւ նույնիսկ եթե ակցիաներ ա եղել, իրենք սարքել են այդ ակցիաները որոշ դեպքերում, հայտնվել են ոստիկանական բաժանմունքներում եւ հարթել են իրենց ապագան, այսպես ասած, եւ այդ ապագայի մեջ այսօր տեսնում ենք մարդկանց, ովքեր որ կոնկրետ ինչ որ պաշտոնների են կամ ինչ որ կցված է իշխանությանը։ Արտուր, հիշում ես Հուսիկ Արայի բանաստեղծությունը Ապոկալիպտո։ Այո։
եւ այդ բանաստեղծությունը շատ քննադատվեց։ Ես հիմա ընթերցեմ երկու տող։ Իմ երկիրը արևելյան թերմացք, նեղելու է կեղծիկի մեջ ու ստի։ Կեղտից կեղտ սողալու է ճապաղ, ու չի բարձրանա իր կղանքից վեր։ Անսպիտակեղեն մնալու է ցեխին տապկած, թևերի տակ սարդոստան ու ոչ մի թռչող երազ։ Մեր փախուստն է աշխարհում ելք դեպի ներս, որ ճակատագիր է այլևս ոչ թե հեգրանք։ Հիշում ես, բանաստեղծությունը ինչքան քննադատվեց, ասում են դուք Հայաստանը այլ գույներով եք ներկայացնում, սա այն Հայաստանը չի, որը կա, բայց պաստորեն Հուսիկ արան մարգարեացավ։ Հուսիկը կարգին այսպես բառ առ բառ նկարագրեց մեր իրականությունը եւ այդ օրը ես գրողների միությունում Հուսիկի հետ քայլելով իջանք, ասի Հուսիկ մի քիչ դե մարդը նեղ սրտեց, որ այդպես հարցակվել են, ասի բացարձակ մի նեղ սրտի, որովհետեւ մարդը հիմնականում ճշմարտություն ասելու համար նույնիսկ դիմացին քրիստոնեական, այո, եւ մարդը շատ այո մարգարեացավ եւ հիմա ես մեր կեղտից վեր բարձրանալու հույս կա։ Միշտ հույս կա, ես մի վարքյան եթե անգամ մտածեմ, որ այն ինչա կատարվել մեզ հետ, այն ինչի մեջ ենք եւ անընդհատ դրա խորանալով դրա մեջ հնարավոր է ես կյանքից վերջ տամ, որտեղ այդ աստիճան վատ վիճակում ենք։ Ես անընդհատ ինչ որ ծրում եմ, գնում եմ աշխատանքի, գալիս եմ բան, փորձում եմ ինչ որ եղանակներ փոխել, Նիկոլ Փաշինյանը կարող է խորհուրդ հարցնել Նիկոլ Փաշինյանից։ Ինչպես է եղել, որ ինքը ինքնասման չի լինում։ Հարցը մարդը հանգիստ քնում արթնանում է, ուտում խմում։ Բայց ոնց հազարավոր զոհեր։ Դե ես հիմա արդեն կասկածում եմ, որ այդ մարդու մեջ այսպես միայն հայի արյունա, եթե կա այդ։ Էլի գցեցիք ուրիշ ազգերի վրա։ Չէ, գիտես, Պապստայում այսպեսի թուրքել չէր կարող լինել։ Պապոս մի ժամանակ այսպեսի բան էր ասում, ասում է այն ժամանակ, որ թուրքերը եկան հայրին բռնաբարեցին կնանիքին, ասում է, այդ կնանիք ասում է ոչ գնացին, բոլորը հանեցին։ Այդ երեխեքին ասում է, բերեցին, չէ։ Բայց հիմա չասեմ որտեղ էր։ Արի անկեղծ լինենք, որ այսպեսի թուրքել չէր կարող լինել։ Դե հիմա թուրքերի մեջ Եռաբլուրում կա, Եռաբլուրում անգամ կա ազգությամբ թուրք զոհված, որ Արցախի համար զոհվել է։ Հա։ Անգամ Թուրքիա իր երկրի համար այսպեսի բան չէր անի։ Շնորհակալ եմ Արտուր, հետաքրքիր, իրապես շատ հետաքրքիր զրույցում եւ հուսամ այդ հույսը, որ ասցիք կեղտից բարձրանալու։ Մի անգամ լինի այնպես, որ գանք միայն դրական բաներից խոսանք, հուսամ, որ այդ չարիքի իշխանությունից հետո դա հնարավոր կլինի։ Դրական բաներ խոսալու համար պետք է դիմել Տիգրան Ավինյանի օգնությանը, միանգամից կփոխվի աշխարհը։ Շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում եմ իմ գործընկեր Արտուր Հայրապետյանի հետ, ստեսություն կհանդիպենք։